Բարև ձեզ, հարգելի գոլեգաներ, բարև ձեզ հարգելի պացիենտներ և պացիենտների հարազատներ։ Այսօր կքննարկենք, կներկայացնեմ, թե ինչ նմանություն կա տաքսու վարորդի և բժշկի միջև։ Մասնավորապես կխոսեմ այն մասին, թե բժիշկներից կա դժգոհություն բժիշկներից, հատկապես լավ բժիշկներից, որ նրանք չեն լսում պացիենտին, չեն խոսում պացիենտի հետ, իմիջիայլոց են վերաբերվում կոնսուլտացիային, կներեք, եւ Facebook-ում էլ ուրեմն տարբեր այդպես հարթակներ կան, որտեղ բժիշկների են քննադատում, եւ իմ կողմից ճանաչված, անձամբ ես ճանաչում եմ շատ ուժեղ բժիշկների մասին բավականին նեգատիվ կարծիք եմ լսում, մասնավորապես, որ իրանք չեն լսում հիվանդին կամ չեն շփվում պացիենտի հետ, այդպես իմիջիայլոց են վերաբերվում գործին։ Ես էլ գիտեմ, որ այդ մարդիկ իմիջիայլոց չեն վերաբերվում ու որոշեցի այս զուգահեռների վրա տաքսու վարորդի եւ բժշկի մի քանի բան ներկայացնել, կարծում եմ հետաքրքիր կլինի, համ ինտելեկտուալ տեսանկյունից, համ էլ ժամանցային տեսանկյունից հետաքրքիր կլինի իմանալը։ Ուրեմն սկսենք այն բժիշկներից, որոնք հիվանդի հետ չեն խոսում։ Ու գոնե պացիենտները դրանից դժգոհ են։ Գնանք տաքսու վարորդի հետ զուգահեռների։ Պատկերացրեք, մարդը նստել է տաքսի ու վարորդը հարցնում է, չէ՞, ուր ենք գնում։ Ուր եք ուզում որ գնանք։ Ուղևորը ասում է, ենթադրենք Չարենցի 68/75, ենթադրենք։ Վարորդը քշում է Չարենցի 68/75, ինչ ասեց, դա էլ անում է։ Հաճախ բժիշկն էլ այդպես է աշխատում, հարգելիներս, երբ որ դուք մոտենում եք բժիշկին, բժիշկն ասում է, ինչ սիմպտոմ ունես, այսինքն ինչ խնդիր կա, որ չես ուզում որ լինի, կարճ ասած։ Ինչ ես ուզում։ Ասում է, ուզում եմ ես ինչ, ենթադրենք, չգիտեմ, փորս ցավում է, միգուցե բժիշկը լրացուցիչ 2 հարց էլ տա, փորս ցավում է կամ մի ինչ որ բան, չգիտեմ, գլխապտույտ ունեմ կամ չգիտեմ, քնկոտ եմ, ինչ որ մի բան բժիշկը հարցնում է, պացիենտը պատասխանում է ու տեղից գործը սկսում է։ Ոնց որ դա լինում է տաքսու վարորդների դեպքում։ Բայց մեր պացիենտները դժգոհում են ինչից։ Հիմա տեսեք, տաքսու վրա եմ զուգահեռը տանում։ Նստել է տաքսի, տաքսու վարորդն ասում է, ուր եք ուզում որ գնանք, ասում է, գիտեք ինչ, ես ուզում եմ տուն հասնեմ, ասում է, շատ լավ, իսկ ուր եք ուզում որ գնանք, ձեր տունը որտեղ է, ասում է, դուք չեք պատկերացնի, ես ինչքան եմ իմ տունը կարոտել, ասում է, շատ լավ եք արել, իսկ հասցենք ասեք, ուր պիտի գնանք, բայց պացիենտն ուզում է ինքնարտահայտվի, ինքը ուզում է ասի, որ գիտեք, ես մոռացել եմ օրինակ, չգիտեմ, պայուսակս կամ չգիտեմ ինչ որ մի բան, թողել եմ տանը, ես ինչ փաստաթուղթը, ես ուզում եմ գնամ, այդ փաստաթուղթը անպայման ուզում եմ վերցնել, ու տաքսու վարորդն ասում է, ներողություն, իսկ հասցենք ասեք, հասցենք ասեք, մեքենան արդեն շարժի չգործարկել, ասում է, կասեք ուր ենք գնում, ասում է, տուն, դուք չեք պատկերացնում, վարորդին է ասում, դուք չեք պատկերացնում, թե ինչքան եմ ես ուզում, ինչքան է ինձ այդ փաստաթուղթը պետք, որ ես թողել եմ տանը, կամ այդ պայուսակը ինձ պետք, որ ես թողել եմ տանը, կամ չեք պատկերացնում, որ ես հյուրեր ունեմ այսօր, պիտի գնամ հյուրերիս ընդունեմ, արդեն ուշանում եմ, խնդրում եմ մի քիչ արագ քշեք, ասում է, հա բայց ուր գնանք, ուր։ Եթե պացիենտը այսքան զավզակելու փոխարեն ուղղակի ասի, գիտեք ինչ կա, ես ուզում եմ, ունեմ այս ինձ սիմպտոմը, ուզում եմ այդ սիմպտոմը չունենամ։ Տաքսու վարորդը արդեն կքշի, հասցեն գիտի կոպիտ ասած։ Հնարավոր է ընթացքում մի երկու ճշտող հարց տա։ Բայց տաքսու վարորդի պետք չի որ ուղևոր իր կյանքը պատմի ծերից ծեր, իր բոլոր ապրումներով ու հույզերով, որ տաքսու վարորդը իմանա թե ուր է նրան տանում։ Եվ կան շատ լավ տաքսու վարորդներ, շատ լավ, որ այսպես ուղևորի արտաքինին նայում է, դեմքին նայում է, դեմքի արտահայտությունը նայում է, բժշկության մեջ կան սիմպտոմատիկ դեմքեր, այսինքն դեմքի արտահայտություն, նշաններ, որոնք վերաբերում են տարբեր հիվանդությունների մասին։ Օրինակ, ասենք, չգիտեմ, երիկամային դեմք գոյություն ունի, Հիպոկրատի դեմք գոյություն ունի սուրվորովայնի ժամանակ։ Էլ ինչ ասեմ, Կուշինգոիդ դեմք գոյություն ունի հորմոնալ ստացող պացիենտներով։ Տարբեր դեմքեր կան տարբեր իրավիճակներում։ Մաշկի գույնը դեմքի արտահայտությամբ, օրինակ հողագույն մաշկի գույնը
հուշումա, որ կարող այստեղ չարվորակ խնդիր լինի, կամ, չգիտեմ, նույն հողագույն մաշկի գույնը, եթե չարվորակի կասկած չի, նշանակում է, որ կարան հոգեկան խնդիրներ լինեն, հոգեկան դաշտի խնդիրներ լինեն։ Դեմքին նայում են, բազմաթիվ դիագնոզներ ունեն շատ բնորոշ նշան դեմքին։ Այսինքն բժիշկին պարզելի չէ դու կյանքդ պատմես, որ ինքը դեմքդ տեսնի, չէ՞։ Բավական է նորմալ լուսավորության պայմաններում, ոչ թե էկրանով, այլ ասենք իրական շփման մեջ դեմքը տեսնի։ Պահվածքը, չգիտեմ, մատները, շրթունքները, քիթը, դրանց գունավորումը, կարմրածա, կապտածա, գունատա, այս ամեն ինչը մաշկի գույնի հետ եմ գա, այս ամեն ինչը ինֆորմացիա է տալիս։ Ու երբ որ լավ բժիշկը ձեզ ասում է, ուր եք ուզում գնա, կոնկրետ հասցեն ասեք, ու ինքը տանում ձեզ դրան դեմը կանգնացնում է, նա վատ բժիշկ չի, նա շատ լավ բժիշկ է։ Շատ լավ բժիշկներ հենց այդպես տաքսու վարորդի պես են։ Դուք ասում եք հասցեն, առանց երկար բարակ բլա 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 բլա, ու ինքը տանում ձեզ հասցնում է ձեր ուզած տեղը։ Տանում ձեր դրանը կանգնացնում է։ Եվ ինչ են բողոքում սովորաբար պացիենտները, այ որ չխոսեց ինձ հետ, չթողեց ես խոսեմ։ Ախ դու ինչ ունես խոսելու։ Ինչ ունես, երկու բառով ասում ես, քեզ հարցեր են տալի, պատասխանում ես, միգուցե դրանից հետո ինչ որ ասելիքներ էլի կան։ Ես չեմ ասում, թե սա ինչ որ ներկայացնում եմ, նորմալ է, որ բժիշկը չի լսում։ Չէ։ Իրավիճակ կա, որ ես օրինակ երկար բարակ խոսալու ցանկություն չունեմ, իրավիճակ կա, որ շատ հետաքրքիր է երկար բարակ խոսալ ես ուզում, լսել ես ուզում, այս օրինակները կբերեմ։ Մանավանդ մեր աշխատանքը մի քիչ ուրիշ ձև է կազմակերպված, հիմնականում երկու բժիշկով ենք աշխատում, իմ գոլեգան այս մեծ երկար բարակ հարցազրույցը վարում է, հասցեն ճշտում է, հիմնական սիմպտոմներ եւ այլն, հետո ոնց որ գործին միանում եմ ես։ Բայց հիմա պատկերացրեք մի հատ ուրիշ իրավիճակ։ Նստած այլի տիրը տաքսու վարորդը, նստում է պացիենտ, Երևան քաղաքին հուսամ ծանոթ եք, ասում է ուր ենք գնում, ու ասում է Աստաֆյան։ Ով նստել է ավտո, ուղևորը ասում է Աստաֆյան։ Ստեղ արդեն տունգ վարորդի մոտ մի բան միանում է, ինչի, որտեղ Երևանում չկա Աստաֆյան փողոց։ Բայց եղել է Աստաֆյան փողոց, երբևիցե։ Ուստեղ հարց առաջանում։ Տաքսու վարորդի մոտ բնական հարց։ Իսկ ինչ նկատի ունի, ով է այս մարդը։ Ինչա։ 100 տարի կամ 50 տարի չի եղել Հայաստանում, Երևանում։ Ինչու է հիշում ինքը Աստաֆյանն, հին Աստաֆյանը։ Փորձված բժիշկները, այսպիսի մտքեր առաջանում։ Անփորձ վարորդը կարող է ոչ էլ ասի չկա տենց քաղաք, տենց փողոց, ես չեմ ճանաչում, Աստաֆյանը ո՞րն է։ Չկա տենց բան։ Փորձառուն գիտի, որ կա տենց բան։ Ու հիմա պետք է հասկանաս պացիենտին։ Հասկանաս պացիենտը։ Այդ երբ որ ասում է Աստաֆյան, ինչ նկատի ունի։ Ավելի 90-ականներին եղել է Աստաֆյան կազինո։ Դա Աբովյան փողոցն է, եթե ինչ։ Աբովյան փողոցն է, որը ժամանակին կոչվել է Աստաֆյան, բայց Աբովյան փողոցի վրա 90-ականներին եղել է կազինո։ Ու միգուցե վարորդը հարցնի, իսկ Աստաֆյան ինչ նկատի ունեք։ Փողոց, թե կազինո։ Միգուցե մարդը 20 տարի նստել է բերդ, նոր է ազատվել։ Կարա լինի։ 90-ականներին Աստաֆյան կազինոն գիտի որն է, գնաց է նստել է բերդ, 20 տարի անցել է, ու հիմա մարդը դուրս է եկել ու ասում է Աստաֆյան, ու նկատի ունի կազինո, Աբովյան փողոցի վրա։ Կարա սենց բան լինի, կարա լինի։ Այս արդեն փորձառու բժիշկը սկսում է հարցերը շարունակել, այսինքն հասցե լսելով չի սահմանապակվում, որտեղ բազմաթիվ սիմպտոմներ կան, որոնք երբ որ պացիենտը ասում է, մեկ էլ միանգամից ասում ես հլը մի րոպե, սա արդեն ստանդարտ վիճակ չի։ Կոպիտ ասած, սա ավտոպիլոտ վարելու վիճակ չի։ Այստեղ պետք է դետալիզացված հասկանալ, ինչա ուզում պացիենտը։ Այստեղ միգուցե վարորդը մի հատ շրջվի նայի պացիենտին, նրա տարիքին, նրա դեմքի արտահայտությանը, նրա վրա դաջվածքներ գոյություն ունեն, թե չէ, նա կոլկեք այսպես ասած։ Շատ բան, օրինակ, ասենք ինչն է մաշկից դուրս եղած բոլոր հատվածները պացիենտի զրույցի ընթացքում, այս ակաժներից բռնած, մատներով, եղունգներով, մանրամասն զրույցի ընթացքում դա ուսումնասիրում ես, պարտադիր։ Հազար ներողություն կոպիտ ասեմ, պացիենտը եկել է, ես ոչ ոքի չեմ ուզում նեղացնեմ, բայց օրինակ մորուքով պացիենտ է, բայց ասենք այդ դեպիլյացիա արած սենց ուղի գծած, թե ուղակի մորուքով պացիենտ է, դա բան է փոխում։
մորուքովա թե սափրված է դա բանա փոխում տարիքից ելնելով։ Այդ ամեն ինչը համադրում ես արտաքին հետ ուզում եմ ասեմ ամեն ինչ չի որ մանրամասը պետքա բժիշկը լսի որպեսի հասկանա ինչա կատարվում։ Եթե ձեզ պետքա իհարկե A կետից տեղափոխվել B կետ։ Հա, եթե դուք նստել եք տաքսի որպեսի A կետ հիվանդություն կետ տեղափոխվեք B կետ առողջություն կետ, ապա տաքսիստը կարա ձեզանից ընդամենը հասցեն ճշտի կամ որոշակի առանձնահատուկ իրավիճակներում մի երկու տվյալ լրացուցիչ փորձի ճշտել։ Հիմա մյուս հարցը։ Մի րոպե։ Մյուս հարցը, եթե պացիենտը նստել է տաքսի, ոչ թե պարզապես A կետից B կետ հասնելու համար, այլ ինքը ուզում է այդ ամեն ինչը տուրիստական սերվիզի շրջանակներում ստանա։ Օրինակ, ուզում է խոսա, արտահայտվի, հարցնի, լսի։ Հոտ տենց լինում է, չէ՞, մեկը նստել է տաքսի, ասում է ընկեր վարորդ կամ պարոն վարորդ կամ տիկին վարորդ, ես ինչի՞ չեք հետս խոսում։ Ասում է ինչ խոսամ, այ մար։ Ասել ես ուր ես ուզում մետած։ Քեշում եմ, ինչ ես ուզում։ Ասում է չէ, ես ուզում եմ օրինակ նա 10 եսի որտեղով ենք անցնում։ Ուր հասանք։ Այս ինչ արձան է, այս ինչ շինություն է։ Ճանապարհը ուզում է, հետաքրքիր է, բայց դա արդեն գիդի, տուրիստական գործակալի գիդի, գիդ կոչվող մասնագետի գործն է։ Նստածի քշի մանրամասը նկարագրի, այս ինչ արձան է, այս ինչ շինություն է, այս ինչ այգի է, այս ինչ սրճարան է, այս ինչ մարզասրահ է, այս ինչ հրապարակ է եւ այլն։ Դա գիդի աշխատանքն է, դա տաքսի շոֆերի աշխատանքը չի։ Հիմա մարդիկ կան, որոնք գալիս են բժշկի ուզում են այդ գիդի աշխատանքը։ Իսկ ներողություն, ես կարդացել եմ այսինչ տեղում այսպիսի բան է գրած։ Դա ճիշտ է, որ այդպես է։ Ասում կներեք, ինձ ինչ, ճիշտ է թե չէ։ Եկել եք ձեր հարցը լուծեմ, ձեր հարցը կլուծեմ։ Ինչ եք ուզում մանրամասը։ Ձեր կարդացածները ChatGPT տունը չունեք։ Ասում ունեմ։ Ասում դե գնա ChatGPT-ին հարցրա, դες քեզ հարցնում։ Ասենք թե ես ձեր բժիշկն եմ, հետո ինչ։ Դա նշանակում է ես տեղեկատվական կենտրոն եմ, որը պիտի ձեր բոլոր հարցերը բժշկության եւ առողջապահության հետ կապված պատասխանի։ Ասում է, բայց չէ որ ես վճարել եմ։ Այդ հարցն էլ կա։ Պացիենտը ասում է, չէ որ ես վճարել եմ։ Ճիշտ է, վճարել ես։ Դու տաքսու վարորդին վճարել ես, որպեսզի նա քեզ A կետից անվտանգ ձևով հասցնի B կետ։ Դու չես վճարել, որ ինքը գիդի ծառայություններ մատուցի, պախոդու։ Կամ ինչքան կարաս քո վճարածի դիմաց պետքա կլպես։ Հա? Ես էլ մի ուրիշ տարբեր։ Այնքան նման է, լսեք, ես սկզբում բազմաթիվ անգամներ օրինակներ բերել եմ տաքսի վարորդի եւ բժշկի աշխատանքի միջեւ, հատկապես երբ որ ուզեցել եմ պացիենտներին ինչ-որ բան բացատրեմ, բայց չեմ մտածել, որ տաքսի վարորդի գործը այսքան նմանություններ ունի բժշկի աշխատանքի հետ։ Այնպես որ բժշկության մեջ այդ գիդը որն է, օրինակ հոգեբանն է։ Շփվելու, զրուցելու կարիք ունես, գնա հոգեբանի մոտ։ Ինչ խնդիր։ Ես չեմ ասում թե ձեր բժիշկը ձեր հետ չպետք է շփվի, ձեր հետ չպետք է զրուցի, բայց միտքս հասկացեք։ Եթե դուք տենց ինքնարտահայտվելու եւ լսված լինելու եւ այսպես գորովանքի պահանջ ունեք, ցենտրա հարց չկա։ Դրա համար կա տուրիստական գործակալ, կոչվում է հոգեբան։ Գնում եք, այնքը ձեզ երկար բարակ զրուցում է, լսում է ձեզ, հարցեր է տալի, հոգու ընկերություն է անում։ Այդպես խոսք կա, չէ՞, հատկապես ջավախցիների մոտ տենց խոսք կա, հոգու ընկեր։ Հոգու ընկերը ո՞րն է։ Այն որ քո մենակությունն է ցրում։ Էս էլ էսպես։ Գիդի աշխատանքի համար դիմում ես հոգեբանի եւ բժշկի արունը չես խմում։ Մի հատ ուրիշ բան կա, բա բժիշկ ջան, ասում է, դու իմ բժիշկն ես, օրինակ։ Զանգում է, ասում է, մի խոսքով զանգում ասում է, այսպիսի խնդիր ունեմ, որը ընդհանրապես կապված չի քո մասնագիտականի հետ կամ նույնիսկ քո հետ կապված չի, որտեղ ասեք պացիենտը համարդ ունի, ժամանակին եղել է քեզ մոտ, լավացել է, գնացել է իր գործին։ Կամ հիմա ինչ որ լրացուցիչ խնդիրներ առաջացել։ Այս դեպքում ես իհարկե կարծում եմ, որ պետքա բժիշկը տեր լինի իր հիվանդին, այնուամենայնիվ, եթե ընթացիկ խնդիրներ էլ ալնում ու մարդը իրան զանգում է, պետք է ամեն դեպքում իր խորհրդով, իր կարծիքով ամեն դեպքում ինչ որ տեղ օգտակար լինի։ Բայց կարա բժիշկ լինի, որ ես գտնում եմ, որ պիտի տեր կանգնի, այսինքն անկախ նրանից հետագայում այդ պացիենտի հետ դու աշխատում ես թե չէ, պիտի այդ պացիենտին ոնց որ բարեկամական օգնություն ցույց տաս, խորհրդի կարգով գոնե։ Բայց կան բժիշկներ, որոնք այդ պատասխանը չեն տալի։ Ասում են, հա, բրծել է գործը։ Տաքսի տարե իջացրել է։ Հետո էլի զանգում եք, ասում է բանա։
Այսպիսի հարց կա տրանսպորտի հետ կապված։ Ենթադրենք, եղբորս մեքենայի ես ինչը լավ չի աշխատում, մի հատ կասեք ոնց անի։ Այ ընկերասպան, ես տաքսիստ եմ, քեզ տարետեղ եմ հասցրել։ Հիմա ինձ ինչ ես ուզում, ենթադրենք։ Կարա այսպես լինի, ու պետք չի սրա համար նեղանալ բժիշկից, որ ինքը, այսպես ասած, ամբողջ յանքում ընտանեկան բժիշկի պես խորհրդատվություն չի տալի հեռախոսը, բայց կա այդպիսի բան։ Պացիենտներ կան, տարիներ շարունակ զանգում են։ Մի հատ էլ նեղանում են, թե դու իմ բժիշկն ես։ Մի հատ էլ հիշում են, որ իրանք վճարել են։ Այն ժամանակ։ Հա։ Ու մի խոսքով ուզում եմ, որ դու ընթացիկ տեր լինես, մի քիչ որպես պրավեշնիկի նման։ Այս դեպքերում ես օրինակ նեղացել եմ, երբ որ ուժ ժամի են զանգում, ուղակի հարց տալու համար ինչ որ ընդհանուր տեղեկություն։ Այն ինչ ChatGPT-ին կարա հարցնի, ասենք կամ Google անի։ Զանգում է բժիշկին է հարցնում, ես էլ մի քիչ առանձին խնդիր է։ Էլ ինչ ընդհանրություններ կան բժիշկի եւ պացիենտի հարաբերությունների եւ տաքսիստի եւ ուղևորի հարաբերությունների մեջ։ Թեև տարբեր նմանություններ կան նաեւ ընթացքի մեջ հետ կապված։ Օրինակ, եթե ձեզ, օրինակ ասում եմ, ինչ ես ինչ նշանակում, ինչ դեղեր, ասում եմ, ես դեղերն եմ նշանակում, այսինքն տաքսիստն ասում է, այս ինչ ճանապարհով գնալու ենք հասնենք ձեր տուն կամ այն տեղը, այն վայրը, որտեղ դուք ուզում եք։ Ու մեկ էլ ճանապարհին լինում է խցանում։ Ինչ պետք է անի վարորդը։ Կանգնի, տենց ժամերով սպասի խցանումա մեջ, ոչ շրջանցում է։ Կամ ենթադրենք ճանապարհին ինչ որտեղ վթար է, ճանապարհը փակ է։ Կամ ինչ որտեղ լավ, պոզիտիվ բան ասեմ, շքերթ են կազմակերպում եւ ասենք ճանապարհները փակ են։ Ու տաքսիստը հասավ այդ տեղ, որտեղ ամենօրյա բաց ճանապարհը մի խոսքով փակ է։ Ինչ պետք է անի, պետք է ճանապարհը փոխի։ Սա էլ այն դեպքն է, երբ որ բուժումը նշանակում ես, ու օրինակ, լավ, ին վրա օրինակը բերեմ։ Բուժումը նշանակում եմ 10-15 օրվա։ 10-15 օր հետո պետքա ճշտել։ Բուժումը ընթանում է այն ճանապարհով, որ դու ուզում ես, թե ոչ։ Արդյոք բուժումը այդ ճանապարհով է ընթանում։ Եթե այդ ճանապարհին արդյունքը բավարար չի, գոհացնող չի, կամ կողմնակի էֆեկտներ, կամ ալերգիկ ռեակցիաներ, անպայման ճանապարհը փոխում ես։ Սա չի նշանակում բժիշկը ի սկզբանե սխալ ճանապարհ էր ընտրել։ Սա նշանակում է կան ի սկզբանե ճանապարհներ, որոնք ընթացս վերանայվում են։ Ես երբեք 6 ամսվա բուժում այս գլխից չեմ նշանակի։ Երբեք, չգիտեմ, 1 ամսից դեղերը գրում եմ, բայց անպայման նշում եմ 10-15 օրից զանգահարել։ Անպայման, որովհետև 10-15 օրից պետքա վերագնահատես, արդյոք այդ ճանապարհը ճիշտ ես գնում եւ այդպես պետքա շարունակել, թե պետքա նոր ճանապարհներ ման գալ։ Էս էլ է նման տաքսու վարորդի աշխատանքի։ Մի ուրիշ տարբերակ տաքսու վարորդի հետ, այսպես զուգահեռներ տանելով, երբ որ հիվանդը կեսից սիմպտոմները դադարեցնում է։ Կեսից դեղերը դադարեցնում է, սիմպտոմները անցնում են կամ թեթևանում են, ասում են լավ, երիկա, այն բժիշկը ամբախ-զամբախ բուժում է գրել երկարաժամկետ։ Բայց խնդիրը քրոնիկական է, ստերեոտիպ երկարաժամկետ բուժում է պահանջում։ Ասում է լավ, արի դադարացնեմ դեղերը։ Էդի որն է։ Տաքսի շոֆերը քշում է վարորդը։ Մեկ է բռնում տենում է բանը, միտեղ լուսացույցի սվետաֆորի տակ կանգնել է, մեկ էլ տենում է պասաժիրը իջավ։ Եթե կեսից սվետաֆորի տակ են պահին, որ վարորդը կանգնել է, դուք տաքսուց իջնում եք, ժողովուրդ դուք տուն չեք հասնի։ Թե ձեզ թվում է, թե ինչ լավ է, կարգին գնում ենք, ահագին առաջ եկանք, էլի ահագին մոտեցանք։ Ու որոշում եք կեսից իջնել ավտոմեքենայից, այսինքն դադարեցնել բուժումը։ Դուք տեղ չեք հասնի։ Արդյունքում ինչ ալնում։ Արդյունքում մի որոշ տեղ իջնում է, տենում է, որ չէ, փաստորեն չստացվա, ոտով է քայլում, տենում է չի ստացվում, նորից զանգում է, բա եկեք ես փողոցում եմ մնացել, ճանապարհի կեսին եմ մնացել։ Շատ կան այսպիսի դեպքեր, շատ է պատահում, երբ որ պացիենտը ինքնագլուխ որոշում է բանը փոխի։ Բուժման սխեման փոխի, մի մասը դեղերի կրճատումա չի ընդունում, ընդհանրապես ամբողջ սխեման է դադարեցնում։ Էս էլ է շատ նման բժշկի աշխատանքին։ Եվ բժշկի եւ տաքսու վարորդի աշխատանքին։ Եվ մի դրվագ էլ ասեմ, բժշկի եւ տաքսու վարորդի աշխատանքից, դա է որ տաքսու վարորդը հատկապես այրոպորտում աշխատող, այսինքն եկել է պացիենտ, որը չի հասկանում իրան ինչա պետք, քաղաքին չի տիրապետում եւ այլն, ասենք 3 կիլոմետրի փոխարեն 8 կիլոմետր է քշում։ Այսինքն ավելորդ դեղեր է նշանակում, ավելորդ անալիզներ է նշանակում։ Չարաշահում է պացիենտի անտեղյակությունը։ Այս դեպի բժիշկներ էլ կան, այս ձևի բժշկություն էլ կա։ Կամ միգուցե տաքսու վարորդը չի տիրապետում քաղաքին, այտենց այնքան է ֆրցնում, բան Մովսեսը 40 տարի անապատում նույն տեղում ֆրցնում էր, չէ, հрьяաներին։ Նու ըստ առասպելի, ըստ ավանդույթի կամ ըստ Սուրբ գրքի։
Մովսեսը 40 տարի հрьяաներին ման էր տալի անապատում նույն տեղում։ Հիմա նույն ձևի կարա բժիշկը պացիենտին մի 40 կռուկ նույն տեղում այսպես տանի բերի միջև կհասկանա ինչն է օգնում։ Կամ 5, 6, 7 դեղից նշանակում այդ 6 դեղից, 7 դեղից, 5 դեղից մեկը ոնց էլ չլինի կազդի էլի։ Այս տարբերակն էլ կա մեր գործի մեջ։ Բայց ի՞նչն է հետաքրքիր։ Այս բժիշկները, որոնք այս գլուխ հարթուկող են, էլի։ Գոլեգաներ ջան, մի նեղացեք, էլի։ Ես կարծում եմ մեծ մասը այդպեսին չեք եւ գիտեք, որ ես ձեր մասին չեմ ասում։ Բանա, այսպես գլուխ հարթուկող բժիշկները այնքան սիրալիր են։ Այս վարորդները, տաքսի վարորդները, ամբողջ ճանապարհը պատրաստ են խոսալ պացիենտի հետ, ուղևորի հետ։ Ամբողջ ճանապարհը պատրաստ են հարցեր տալ։ Բան, ո՞նց եք, ինչ կա, տնեցիք ո՞նց են, երեխեքը ո՞նց են։ Ուզեք մի քիչ կոշիկները հանեք, պարկեք, հանգստացեք, բան, այսպես։ Ինչու՞։ Որովհետև նա աշխատում է շատ պրագմատիկ եւ նրա մոտիվը աշխատանքի մարդկայնությունը չի։ Մարդուն օգտակար լինելը չի, այլ կոնկրետ բիզնես։ Բիզնեսը ի՞նչ է պահանջում, մանավանդ առևտրից ոլորտում, չէ՞։ Սիրալիր եղի, թող փողը տա, ապրանքը տանի, վերջ։ Քեզ ի՞նչ է պետք։ Քեզ պետք է փող աշխատել։ Աշխատի էլի, Աստծուց կրակ ես ուզում, մենա եկել աշխատի։ Երկու հատ հարցել ավել դուր ինչ կլինի որ։ Ջան ասա ինչ կլինի որ լսի sense դեմքի կարեկցանքով լեցուն արտահայտությամբ թե ինչքան դու սրտացավ ես որ ինքը օրինակ իմ դեպքում սալատի ինգրեդիենտներն են մանրամասը պատմում մանրամասը դնում պատմում այս սալատը կերել է վատացել է ու նկարագրում է այդ սալատը ինչից է սարքած երբեմն կարա նկարագրեն քանի անգամ են տվյալ ուտելիքը դնել սառնարան հանել Առաջի հայացքից դա թվում է թե մանավանդ ուսանողի համար, թվում է թե կամ Դոկտոր Հաուսի սերիալների վրա հիմնվելով, թվում է թե դա ամենը խիստ կարևոր է, երբեմն կարևոր է, ավելին, շատ հազվադեպ դա կարևոր է։ Մնացած բոլոր դեպքերում այդ կարևորությունը դա 10-րդական բան է։ Վերջին հաշվով ինչ ես անում, գործը ո՞նց ես անում։ Առաջի քայլը անում ես 10-15 օրվա նախնական բուժումը, նախնական դիագնոզի վրա, նշանակում ես ընթացքում հետևում ես 10-15 դինամիկայում շատ ավելի պարզ է դառնում որը որից հետո։ Քան թե եթե դու այս գլխից առաջին օրվանից մի, չգիտեմ, 10 հատ անալիզ նշանակես, մի 5 հատ էլ դեղ։ Չէ, ես այդ ստիլը չեմ սիրում։ Լավ, ինչ ասեմ, կարող է դա ճիշտ է, լավ է, ես այդ տարբերակը չեմ սիրում։ Ես սիրում եմ դինամիկ անել, անպայման, առաջի օրը սկսում ենք մի բան, որը 10-15 օր հետո վերանայում ենք, էսին ոչն է։ Ես չեմ սիրում առաջի օրը վերջնականապես պարզել ինչ է, վերջնականապես, որովհետև այդ վերջնականապես պարզելն էլ պետք է իմաստ ունենա, օրինակ, եթե արյունահոսություն, այո, վերջնականապես պետք է պարզես ինչ է, բայց ինչ ամեն օր է արյունահոսությունով պացիենտ լինում, չէ, բայց մնացածի հետ ինչ ես անում։ Այն մնացածի հետ օրինակ բերեմ, ելի մասնագիտականից։ Խոցա, գաստրիտա, կերակրափողի բորբոքումա, 12 մատնիայի բորբոքումա, թե ինչա, դեղեր կան, որոնք ես բոլոր դեպքերում նշանակելու ես։ Մեկը նշանակելու ես։ Դրանցից որ մեկն էլ լինի նշանակելու։ Է նշանակի։ Ելն չես պարզաբանում 12 մատնիայի բորբոքումա հելիկոբակտերով, թե խոցա հելիկոբակտերով։ Հակա հելիկոբակտեր բուժումը գրի թող գնա։ Կամ չգիտեմ, պրոկցիտը էսպայն սուրա թե քրոնիկա։ Նու ժամանակի մեջ կպարզենք էլի սուրա թե քրոնիկա, բուժումը դու գրի, բուժումը գրի թող գնա։ Բաներ կան, որոնք այս պահին բան են, կարևոր են։ Ինֆեկցիոնա թե ինֆեկցիոն չի, պարզի հաջորդ քայլերը ըստ դրա որոշի։ Պարզեցին, որ ենթադրենք ինֆեկցիոնա, օրինակ դեղ կա ֆտորխինոլոնների շարքից, որ ահռելի քանակ աղիքային ինֆեկցիաների բուժում է։ Եթե դու գիտես, ասենք, սուր ինվազիվ կոլիտ է, անտիբիոտիկը տուր, էլ ինչ ես ընկես կոմենկով։ Ոնց որ ցիստիտների դեպքում առաջի ցիստիտը բանով բուժում են, մոնուրալով բուժումն անում ես, թե կրկնվի նոր կմտածես, սկսես բականալիս հանձնել եւ այլ եւ այլ եւ այլ։ Իսկ եթե եկել կյանքում առաջի անգամն է եւ միակ անգամն է, ոչ մի տենց լուրջ նշան չես տենում, բացի այն որ աղիքի պատը այտուցված է սոնոգրաֆիկ, բուժի թող գնա անտիբիոտիկը տուր, ու եկնես ամբողջ կյանքում պրծավ այդ խնդրից։ Ելն չի իրենք էսկոմենկոմ, կոլոնոսկոպիա, ինֆեկցիաների ստուգում, համակարգչային շերտագրություն, շատ բան կարելի անել։ Երբեմն պացիենտները հարցնում են, իսկ բժիշկ ջան, երի տաքսու վարորդի հետ զուգահեռ տարեք։ Ասում են բժիշկ կարող է ինչ-որ անալիզ բան պետք է, դի որ նա որ քշում է վարորդը, ասում իսկ կարող է մի քիչ ավելի պետք է այն մյուս քաշմիրուկից մտնեիք, կարող է մի քիչ էլ է, թայք նոր թեքվեիք, կարող է այտենց հարցեր է տալի։
Կարող է մի ինչ որ անալիզ այնուամենայնիվ պետք էր, բան։ Կարող է։ Բայց դա կորոշենք 10-15 օրից հետո։ Ինչ սիմպտոմներ կանցնեն, ինչ սիմպտոմներ կմնան, ըստ դրա կորոշենք։ Ու երբեմն այդ պատասխանը տալիս եմ, ասում եմ, իսկ կարող է ինչ որ բան ստուգենք, ասում եմ, պրոբլեմ չկա, դուք ասեք ինչքան փող ունեք ծախսելու անալիզների վրա։ Այ այդքան անալիզ նշանակեմ։ Ոչ թե անիմաստ, ցուցված։ Բժշկական հիմնավորումն էլ կտամ։ Իհարկե դա այդքան էլ արդար ու ազնիվ ձևով չի, բայց եթե տենց մանիպուլյացիան եթե թույլ տամ ինձ, այն կնես կմանիպուլացնեմ էլ դուսուս։ Այն կարգի, այն մասշտաբի կարամ մանիպուլացնեմ էլ դուսուս։ Եթե մանիպուլացիային պետք է տրվեմ։ Բայց ավելի լավ է չանենք էլի էդի, որովհետև գոնե առնվազն բժշկի գործը դա պրոստը բիզնես չի էլի։ Այդ մարդը քեզ դիմել է որպես փաստաբան։ Փաստաբանները ոնց են։ Հա, լավ չէ, հիմա չեմ ասի։ Առանձին հաղորդում կանեմ փաստաբանների եւ բժիշկների աշխատանքի մեջ ինչ նմանություն կա։ Էսի վարորդներին է վերաբերվում։ Ու թերևս այսքանը տաքսու վարորդի եւ բժշկի նմանությունները եւ այն պացիենտները, որոնք դժգոհ են լավ բժիշկներից, որոնք իրանց չեն լսում, որովհետև դուք հիմնականում անկապ խոսում եք գործի հետ կապ չունեցող։ Ես գիտեմ ձեր ներքին այդ խոսալու ցանկությունն է, բայց ես մի ուրիշ բան էլ ասեմ, սա կասեն հայ քրխի ես տես կոպիտ ասում, առոտ հիվանդին տես կոպիտ մի ասա, աղբեր, բան կնեղանան բան։ Որովհետև դա նշանակում է, եթե դուք եկաք, մի հատ բարև տվեցի ես ձեզ, դիագնոզը գրեցի, դուք գոհունակությամբ չեք վերադառնում ձեր տուն ու սկսում բուժումը գրել։ Ընդամենը բարևից հետո, ուրեմն դուք ինչ չեք վստահում։ Ուրեմն դուք չեք հավատում, որ ես եմ բժիշկն եմ, որ կարա մի հատ բարևով դիագնոզ դնի։ Եթե դուք գալիս եք 5 հարցից հետո, ես ձեզ արդեն բուժում եմ գրել, ու ձեզ թվում է, թե ես գլխառատ եմ անում, ուրեմն դուք ճիշտ կլինի գնահատես բժշկի մոտ, ում հավատում եք, որ գլխառատ չի անում։ Եթե դուք դիմել եք բժշկի, ով պետք է իր դիպլոմը, իր որակավորված մասնագիտական կրթությունը, ձեզ մոտ մի հատ քննություն հանձնի, որ նոր դուք հավատաք, որ նրան պետք է լսել, ապա սխալ բան եմ ասում, բայց ես այդպես եմ ասում, գնացեք նրա մոտ ում կհավատաք, գնացեք ում կվստահեք, այսինքն, եթե չեք վստահում, բարի ճանապարհ, իսկ եթե վստահում եք, ուրեմն ինձ թվում է հակառակը, պետք է մի բան էլ գոհ լինեք, շնորհակալ լինեք, որ բժիշկը ձեզ ժամանակը չվատնեց, որ բժիշկը այնքան պրոֆեսիոնալ էր, որ կարողացավ 3, 4, 5 բառով հարցով ձեր հարցը պարզաբանել։ Ինձ թվում է այդպես պետք է լինի։ Ջահել բժիշկները հավես ունեն խոսալու։ Հավես ունեն։ Ես էլ ջահել բժիշկ եմ եղել։ Ժամերով կխոսայի, որտեվ չեմ ջոգում ինչա կատարվում։ Ժամերով խոսում եմ ոչ թե որ սիրալիր, որտեվ քյալ եմ։ Հասկացաք։ Չեմ ջոգում ինչա կատարվում։ Լսում, մտածում, փորձառու 2 բառից։ Ոնց է ջահել տաքսու վարորդը պետք է բանը նավիգատորով մանգա գտնի ուր գնա, բայց փորձառու վարորդը որ 5 մատի պես սա քաղաքը գիտի, մենակ հասցեն ասա քաշվի մի կողմ։ Նա արդեն գիտի ուր է քշում։ Այս հարցն էլ կա, ու ես ցավով եմ ասում, որ համենայնպես սոցցանցերի մակարդակում մարդիկ չեն գնահատում այս փորձառու բժիշկներին։ Շատ ցավով եմ ասում։ Էլի իմ մասին չի, իմ մասին եթե մեկը վատ բան գրի, 5 հոգի դրա հակառակը կասի։ Մեկը սոցցանցում ինձ վատ բան ասի, 5 հոգի հակառակը կպատասխանի։ Դրա վրա 5 հոգի էլի վատը կասի, 15 հոգի, 20 հոգի հակառակը կասի, որ ինչ ես ասում, հայկի հետ կապված այդպես։ Իմ հարցը չի։ Ես լուրջ եմ ասում, շատ լավ բժիշկների մասին, ես տենում եմ ոնց են։ Այտենց բանից անտեղյակ մարդիկ, քաղաքից անտեղյակ մարդիկ դնում իսկ ինչ կասեք այս բժիշկը, էսի կեղտի մեկն է, էսի չի լսում, էսի ու տենց անverջ բողոքներ։ Հա, մի բան էլ եմ շատ կարևոր ուզում ասեմ, հարգելիներս։ Այդ որ գալիս եք ձեր մանր մունր ամբուլատոր խնդիրներով եւ ձեզ թվում է դա ինչ սարսափելի բան է եւ միջև ձեր ամբողջ կյանքը, ձեր անցյալը բան չպատմեք, բժիշկը չի ուրեմն հասկանա։ Մի դեպք էլ պատմեմ, հա, արդեն գլուխները տանում եմ, բայց մի դեպք էլ պատմեմ։ Նայեք, պացիենտը գալի, նստում եմ տաքսու վրա եմ օրինակը բերում։ Պացիենտը գալի, նստում ասում է բժիշկ ջան, ուրեմն ես գնացել եմ այսինչ թվին, այսինչ հիվանդանոց, ասում եմ կասեք ինչ սիմպտոմներ ունեք։ Ինչն է ձեզ հիմա անհանգստացնում։ Ասում չէ, ես եկեք սկզբից պատմեմ, որ դուք լավ հասկանաք։ Ասում լավ, մի կեր, պատամները սխմելով միտեղ ասում ջանդամ, դիմանամ էլ տենամ ինչ ասում։ Ես գնացել եմ այսինչ տեղը, ես գնացել եմ այնիշ տեղը, ըստեղ բուժվեցի չլավացա, հանդես ստուգվեցի չլավացա, ասենց երկար բարակ պատմում է։ Լսում ես, բայց քեզ պետքա սիմպտոմը, ինչի։
Եթե նույնիսկ դրանից հետո ինքը պիտի պատմի այդ ամբողջ պատմությունը, շատ լավ։ Ընդհանրապես դա էլ ասեմ, բժշկական պատմությունը անպայման ծայրից ծայր պետքա լսես իմանաս։ Ծննդյան օրվանից եթե անալիզներ ու թղթեր կա, պիտի նայես։ Ես խոսում եմ ոչ թե բժշկական պատմությունների մասին, այլ պատմություններ, որոնք պացիենտների այսպես տրամադրությունն են էլի հաղորդում։ Իրա քրոջ աղջկա զանգը Բելգիայից հետո այսպես բաներ են պատմում։ Եթե բժշկական պատմություն է, ապա պիտի լսես անպայման, բայց սկզբում պետքա իմանաս ինքը ինչի համար է եկել։ Ու ես էլի տաքսու վարորդի հետ եմ օրինակ բերում, ասում լսեք, պատկերացրեք, ես տաքսիստ եմ, դուք նստել եք մեքենան, ասում եմ ուր պիտի քշեմ, ուր պիտի գնանք, դուք ասում եք գիտեք, ես մի հատ ձեզանից առաջ տաքսի էի նստել, այդ անպետքին ասեցի ինձ տարեք էս ինչ տեղը, ինքը տարավ, տենց էլ տեղ չասավ, ասում հիմա ուզում եք այդ ինչ տեղը գնանք, ասում են չէ, հիմա ուրիշ տեղ, ուր եք ուզում, էլի պատմա, ձեզանից առաջ մի հատ ուրիշ ասում է տրանսպորտ ավտոբուս էի նստել, ավտոբուսը տարավ տեղ չասա։ Այն գեր ուր ես ուզում գնաց, ասես ուր ես ուզում գնաց, ասա ուր ես ուզում գնաց, տանեմ հասցնեմ։ Իսկ դրանից առաջ ում մոտ ես գնացել, ինչ անալիզ ես տվել, ինչ ավտոբուս ես ցտել, հետո ճամփին կպատմես։ Հիմա սկզբում ասա ես իմանամ դեպի ուր եմ քշում։ Չի ասում ես մանրամասը ասեմ, որ դուք հասկանաք։ Մանրամասը ասեմ։ Օրինակ, պատմում է երկար բարակ, որ լեղապարկը ոնց է գնացել վիրահատել, այնինչ ես հիմա եկել է ենթադրենք կոկորտի հետ կապված խնդիրներով։ Լեղապարկն էլ հեռացրած է։ Լեղապարկն, բայց ինքը պիտի մի հատ սկզբից պատմի, որ լեղապարկը մյուսը, վերջում ասի, որ եկել է կոկորտի համար։ Ես մի քիչ օֆիցիանտների գործի հետ նման, սրա հետ էլ մի օր բան կանեմ, բժիշկների գործի զուգահեռ կտանեմ։ Այսպիսով, չգիտեմ, ինչով եմ ուզում ամփոփեմ։ Հուսամ դուք ահագին բան, հարգելի ժողովուրդ, այս ամեն ինչից ահագին բան պատկերացրեցիք, որտեղ պետքա բժշկի կողմից էլ նայես, էլի այդ ամեն ինչին, որ եթե երկար բարակ քեզ չի լսում, բա ես էլի եմ ասում, բժիշկներ կան, որոնք աշխատում են կոմայով պացիենտների հետ, ու շատ են աշխատում կոմայով պացիենտների հետ։ Աշխատում են պացիենտների հետ, որոնք նարկոզի տակ են։ Աշխատում են պացիենտների հետ, որոնք ինչ որ վթարից հետո խոսալու հնարավորություն ունեն։ Աշխատում են պացիենտների հետ, որոնք երեխաներ են, էլի իրանց խնդիրները չեն կարողանում նորմալ ներկայացնել։ Բայց այդ անգիտակից օրինակ հիվանդի հետ աշխատող բժիշկը, որը կարողանում է անգիտակից հիվանդի հետ աշխատի, ո՞նց եք կարծում, 3-4 հարցով չի կարող հասկանա ձեր հետ ինչա կատարվում։ Այսինքն եթե տես լիներ, որ դուք պիտի երկար բարակ ամբողջ ձեր կյանքը պատմեք, որ ինքը նոր տեղը բերի, ինչ պետք է անի, բայց ուշագնաց հիվանդների հետ ո՞նց են աշխատում։ Տես թողում են ինչը նոմալ լինի, հա։ Չէ, բուժում են, չէ։ Ինսուլտ տարած հիվանդներ, կոմայի մեջ հիվանդներ, վթարից հետո հիվանդներ, բայց ո՞նց են այդ հիվանդների հետ աշխատում։ Էն էլ ինչ ձև են աշխատում։ Ուրեմն հարգելի ամբուլատոր օղակի պացիենտներ, այսինքն այն որ ոտով գնում գալիս են, պարկած չեն հիվանդանոցում։ Հարգելի ամբուլատոր ոլորտի պացիենտներ, եթե ձեր բժիշկը կարողանում է աշխատի անգիտակից հիվանդի հետ, եթե ինքը կարողանում է օրինակ ռեանիմացիայում կոնսուլտացիա անի ու բուժում գրի, ռեանիմացիայում, այդ հիվանդներից ոչ ոք գաղափար անգամ չի կազմում իր այդ ինչա կատարվում։ Մի սիմպտոմ կարող է չկարանա նկարագրի կամ ընդհանրապես ի վիճակի չլինի խոսալու։ Եթե այս տեսակ հիվանդների հետ բժիշկը աշխատում է, ու այս տեսակ այս կլասը ունեցող բժիշկ է, մակարդակ ունեցող բժիշկը, հանդիպելա ձեզ, որտեղ դուք ներկայացնում եք, որ ստե մի քիչ թրթռում է, ստե մի քիչ տրտրում է, հավատացեք ինքը գիտի ձեր հետ ինչա կատարվում։ Շատ լավ գիտի։ Իսկ եթե ուզում եք ավելի մանրամասը ձեզ լսեն, հոգեբանի ծառայություն կա, լրացիչ վճարում գնում եք ու անոնց ոչինչ էլ վճարը էլի։ Վճարում գնում եք, ձեր կյանքը պատմում եք, ինչքան ուզեք, ամիսներով կարաք գնալ։ Вообще պրոբլեմ չկա։ Ну թերևս այսքանը։ Հուսամ բժիշկներին ճիշտ կհասկանաք, ու եթե բժիշկը կարողանում է մի քանի նախադասությամբ ձեզ մոտ դիագնոզ դնել, գոհ եղեք այդ բժիշկին ու ուրախացեք, որ լավ բժիշկ եք գտել։ Ոչ մի ստից բժիշկ երկու նախադասությամբ դիագնոզ չի դնում։ Ոչ մի ստից բժիշկ, ոչ մի սկսնակ, ոչ մի ամփորձ այդպիսի բան չի անում։ Այդպիսի բան կարող են իրան թույլ տան միայն ասերը։ Ու եթե դուք չգնահատեցիք ասերին ու սոցիալական ցանցերում աչուձախ վարկաբեկեցիք,
մի օր թքելու են իրանց աշխատանքի վրա էլ, իրանց գործի վրա էլ, ձեր առողջության վրա էլ։ Ու տակը մնալու են ձեր համար շատ սիրելի խոսածող բանգաբութուլկեքը։ Ու տես բանգաբութուլկեքով, տենց 20 հատ, 50 հատ անալիզներով ապրելու եք։ Ու ամբողջ բժշկությունն է դառնալու այդպեսին։ Որ ասենք 10, 20, 30 հազար դրամանոց գործը նստելու է 100, 200, 300 հազար դրամ։ Առողջապահության կազմակերպիչներն էլ հարկի ձևով կամեն այդ փողերը կասեն ու կփոփ կամուն կտան։ Ամերիկյան բժշկությունը մի հատ նայեք, ամբուլատոր օղակը, կատաստրոֆա է։ Եվ ոչ միայն ամերիկյան։ Ինչ անալիզ, ինչ ստուգում ասում, նայում ես, որ բժիշկը չի աշխատեցել, բժիշկը մի վայրկյան ուղեղը չի աշխատացրել։ Ինչ հնարավոր է, սա լաբորատորիայի անալիզները, գրել է ուղարկել, ասලා գնա։ Կտաս, կգաս, նոր կմտածեմ։ Ինձ ինչի՞ս է պետք հարցեր տամ, մտածեմ, խորանամ։ Այտենց բժշկություն եք ուզում։ Դրան եք արժանանալու, եթե ելի եմ ասում, ձեր միջի, ձեր շուրջ ապրող լավագույններին չգնահատեք, թե իմ հետ չխոսած, ինչ չթողեց ես խոսամ։ Էդ ինչ ես խոսում, որ մի հատ էլ չթողեց խոսալ։ Էդ ինչ պետք է խոսայր, որ չթող։ Ինչ պետք է նա լսել է քեզանից։ Ինչ պետք է նա լսել է արդեն։ Հա, չէ, ChatGPT-ին հարց տվեք, եթե սպրավշնիկի ամբուլատորներն է դառնում են ստացիոնար։ Այո, կդառնա ստացիոնար, եթե տենց հույսները խոսալու վրա չի գործը առաջ գնում։ Թեև ես անձամբ ես այդ խնդիրը չունեմ, ժողովուրդ։ Բայց ես տենում եմ ոնց են լավագույն բժիշկների հասցեին, ինչեր գրում, ու տակ ինչ մի հատ թամաշա է, ժողովրդի, որոնք ոչ մի բան չեն հասկանում որակից։ Այո, նրանք հասկանում են սերվիզը լավ էր մատուցած, թե չէ, բայց որակից բան չեն հասկանում։ Այսինքն չեն հասկանում, իրանց գլուխն ուտում են, թե չէ։ Իրանք էդի չեն հասկանում։ Ես հիմա ինչ ասում եմ, պատկերացրեք փոխաբերական իմաստով եմ ասում։ Վաղը որ հետևիցս գան հարցաքննեն, ասելու են, որ փոխաբերական իմաստով եմ ասում։ Լսեք։ Ես տեսել եմ, ոնց են հիվանդի գլուխն ուտում, ջան ասելով։ Ես տեսել եմ պրոֆեսորներ, որոնք հիվանդի համար սոնոգրաֆիայի տապչանին պարկած վազվզում բան են բերում։ Իրանք սոնոգրաֆիստ չեն եղել։ Վազվզում բաժակով ջուր են բերում, կուզես խմես բանման, հավայ, ոչ չի որ ծառավա։ Ոտով ձեռով հիվանդ։ Ես տեսել եմ լյուբեզնիության գարշելի հետևանքները։ Բժշկության մեջ ու մարդկանց առողջականի մեջ գարշելի հետևանքները։ Ու ես զարմանում եմ, որ հիմա դա տենդենցա դարեց ամբողջ այս նոր սերնդով ու ամբողջ հասարակությունով տենդենցա դարե որ բժիշկից ուզում են խնամք են ուզում, ոչ թե ծառայություն, ոչ թե խնդիրների լուծում։ Միգուցե դա է ճիշտը, չգիտեմ, բայց փորձառու արդեն ահագին առաջ գնաց բժիշկը դժվար թե բանուգործ թողի սկսի խնամքով զբաղվել։ Գուցե խնամքի համար պետք է լրացուցիչ կադրային համալրում, չգիտեմ։ Գոլեգաներ ջան, սրա մասին էլ մտածեք։ Եվ վերջում երկու անուն կտամ, որովհետև այս խոսքից մեջ վերջում հիշեցի իրանց, բայց իրանց հետ կապ չունի, իրանց մասին ոչ ոք չի քննադատել։ Գագիկ Սերգեյի Հակոբյան, երբեք դուք իրան սոցիալական ցանցերում չեք տեսնա, իմ ուսուցիչն է, Միքայելյան հիվանդանոցում աշխատում, գաստրոենտերոլոգ, գիտությունների տեխնացու, որ հազարատ դոկտորական երևի արդեն արած կլներ, բայց թողեց, ասես փետուրների հետևից մի գնա ապե։ Փառահեղ մասնագետ, Գագիկ Սերգեյի Հակոբյան, իմ ուսուցիչն է, եւ Տամարա Վահանովնա Հարությունյան, սոնոգրաֆիայի մասնագետ։ Այս երկու մասնագետները ինձ սարքել են մարդ բժիշկ են սարքել, պրոֆեսիոնալ։ Եվ Էրեբունու հիվանդանոցի սոնոգրաֆիայի եւ գաստրոենտերոլոգիայի անձնակազմի ժողովրդին բժիշկներին, չգիտեմ հիմա հներից ովքեր են մնացել։ Եվ նրանք, ով են միջավայրն ու խորհրդատուներն ու կոլեկտիվն են եղել, որոնց միջավայրում ես դարել եմ, ով որ դարել եմ։ Եվ Էրեբունուցերի մարդիկ ես կասեի, բայց հիմա տենց չմանրամասնեմ անուն առանուն։ Եվ Էրեբունուցելի մասնագետներ, բժիշկներ,
ղեկավար անձնակազմի մարդիկ ու իմ աչքի առաջ այս տեսակը մասնագիտական հարց լուծող տեսակը մանր փոխարինվում է գլուխ հարթուկող տեսակով ու մարդիկ գլուխ հարթուկողներից գոհ են հարց լուծողներին անուն են կպցնում սոցիալական ցանցերում ես ում ասեցի իրանց մասին չի ժողովուրդ sense բան չեմ ասում բայց ես չգիտեմ նյուժելի sense այդքան էլ մեծ չեմ բայց արդեն ես ջահել դառնում եմ մանը ծեր ստարի շկոլա են ասում ստարայա շկոլա կարող է դառնում եմ ես չգիտեմ բայց եթե նույնիսկ ես դառնում եմ այդ ծեր կամ հին շկոլայի ներկայացուցիչը ես հենց այնպես չեմ ազնվելու հենց չեմ ընդունելու որ հա էլի վсё մեր վաղտն անցավ գլուխ արտուկողների դարն է եկել թեև երիտասարդների մեջ էլ տես էդ էլ ասեմ ցենտր մասնագետներ կան ցենտր երիտասարդների մեջ չեմ 30 տարեկանների մեջ ցենտր դրա մասին չեմ խոսում ես մասնագետների մասին չեմ խոսում հանրային այդ տրամադրության մասին եմ խոսում որոնք ուզում են խնամ մեկ էլ լավ քողարկի քո անհաջողությունը լավ քողարկի թե ինչու ինքը չի լավանում լավ քողարկի բայց կոնկրետ հարց լուծողներից ինչ որ խուսափում են ու թերևս այսքանը ժողովուրդ ջան ջեմ բարևներս գոլեգաներիս պացիենտներից եւ նրանց հարազատներին միշտ նոր հանդիպում